Ես կարծում եմ, որ Արցախի մասին չխոսելն է, որ լրջագույն սպառնալիքներ է ստեղծում, եւ ես ամենայն անկեղծությամբ մտածում եմ, որ եւ գերիների նկատմամբ, նաեւ գիտեք, որ այսօր դրա մասին բարձրաձայնվեց, վատ վերաբերմունքի եւ մշակութային ժառանգության ոչնչացման արձանագրվող դեպքերը նաեւ այն պատճառով են, որ Հայաստանի Հանրապետությունը հրաժարվել է արցախցիների կամ Արցախի նկատմամբ հայ ժողովրդի իրավունքների պաշտպանության դիրքերից, հակառակը ամեն ինչ մարսում է, ամեն ինչ արդարացնում է Ադրբեջանի կողմից։ Սա, այսինքն, սա էլ Ադրբեջանի ձեռքերը ավելի է ազատում եւ ավելի անպատժելի է իրեն պահում, որովհետեւ առաջին երկիրը, որը որ պետք է ձայն բարձրացնի բողոքի ընդդեմ նման հանցագործությունների, որ գործում է Ադրբեջանի կողմից, դա չի անում։ Եթե նա չի անում, օրինակ, ֆրանսիացին շատ հանգիստ կարող ասել, գիտեք ինչ, ես չեմ կարող հայից ավելի հայ լինել։ Ինչու՞ պիտի մեզ համար իր հարաբերությունը փչացնի Ադրբեջանի հետ։ Այո, նույնը ասելու է ռուսը, նույնը ասելու է ամերիկացին, այսինքն, եթե դու պահանջատեր չես, ապա ինչ ես ակնկալում ինձանից։ Ամբողջական հաղորդումը դիտեք մեր YouTube-յան ալիքում։